Հարգելի տիկին նախարար, ողջունում եմ ձեզ եւ ձեր պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել անձամբ ձեզ Ֆրանսիային եւ նախագահ Մակրոնին այս դժվար ժամանակներում հստակ Հայաստանին կողքին լինելու համար եւ նաեւ Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների վերաբերյալ հստակ դիրքորոշում արտահայտելու համար։ Ըստ էության Լեռնային Ղարաբաղը էթնիկ զտումների զոհ դարձավ եւ ցավոք միջազգային մեխանիզմները հնարավոր չեղավ գործարկել եւ ըստ էության մենք գործ ունենք նախապես հայտարարված էթնիկ զտման իրականացման հետ։ Այս առումով իհարկե հումանիտար այն ճգնաժամ, որ ունենք Լեռնային Ղարաբաղում, տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն։ Մյուս կողմից պետք է ընդգծեմ, որ Ադրբեջանի իշխանությունները ապօրինի ձերբակալություններ են իրականացնում Լեռնային Ղարաբաղում, ինչը նույնպես կարծում եմ միջազգային ուշադրության կենտրոնում պետք է լինի։ Մյուս կողմից կարող եմ ասել, որ մենք գոնե այս պահի դրությամբ կարողանում ենք փախստականների հոսքը Լեռնային Ղարաբաղից որոշակի կառավարելիության ներքո պահել։ Մարդկանց ամենակենսական անհրաժեշտությունները բավարարվում են կառավարության եւ նաեւ մի շարք միջազգային գործընկերների աջակցությամբ, բայց իհարկե Հայաստանի կառավարությունը ուղիղ ֆինանսական աջակցության կարիք ունի միջազգային գործընկերներից, որպեսզի նաեւ կարողանանք միջնաժամկետ եւ երկարաժամկետ հումանիտար խնդիրներ լուծել։ Մեր այս վիճակայքում շատ կարեւոր եմ համարում մեր երկրների միջև երկու օրակարգի հարցերի հասցեագրումը։ Դրանք իհարկե քաղաքական երկխոսության հարցեր են, միջազգային հարթակներում համագործակցության հարցեր, տնտեսական համագործակցության հարցեր։ Je suis heureuse de revenir à Yerevan quelques mois après ma visite, même si j'aurais préféré revenir dans des circonstances moins dramatiques pour les Arméniens du Haut-Karabakh et pour l'Arménie qui vit elle aussi une épreuve du fait de cette crise et de cette situation. Ուրախ եմ, որ իմ նախորդ այցից մի քանի ամիս անց նորից Երևան եմ վերադառնում, թեև շատ կուզեի, որ այցս տեղի ունենար պակաս ողբերգական հանգամանքներում, ողբերգական Լեռնային Ղարաբաղի բնակչության, ինչպես նաև Հայաստանի համար։ Et comme en avril, je vois des visages familiers et amis autour de la table, et c'est une source de satisfaction dans un monde compliqué. Եվ ինչպես ապրիլին, այնպես էլ հիմա սեղանի շուրջ տեսնում եմ ծանոթ ու բարեկամական դեմքեր, եւ դա իհարկե շատ հաճելի է այս բարդ աշխարհում, որում ապրում ենք։ Ma visite est donc tout simplement une nouvelle manifestation de l'amitié que la France porte à l'Arménie et au-delà même de l'amitié, du soutien et de la solidarité qu'elle veut lui témoigner. Այցս պարզապես մի հերթական դրսևորումն է այն բարեկամության, որ Ֆրանսիան տածում է Հայաստանի նկատմամբ եւ բարեկամությունից անդին նաեւ աջակցության եւ համերաշխության դրսևորում։ Notre solidarité s'est manifestée tout au long de l'année au fur et à mesure de la dégradation de la situation humanitaire avec des aides que nous avons apportées pour les réfugiés et pour les populations qui ont été revues à la hausse et qui atteignent désormais un volume assez important. Je crois la fierté de pouvoir dire que mon pays est présent quand il le faut. Մեր համերաշխությունը դրսևորվել է ողջ տարվա ընթացքում մարդասիրական ճգնաժամի եւ ընդհանրապես իրավիճակի վատթարացմանը զուգահեռ օգնության ծավալներն են մեծացել, կարծում եմ հիմա արդեն բավականին մեծ ծավալների է հասել այդ օգնությունը, որ ցուցաբերվում է Ֆրանսիայի կողմից Հայաստանին, եւ ես հպարտ եմ ասելու, որ Ֆրանսիան միշտ գտնվում է այնտեղ, որտեղ պետք է գտնվի։ J'avais déjà eu l'occasion cet été, en m'entretenant avec votre excellent ministre, mon collègue et ami Ararat, d'annoncer que nous augmentions notre aide compte tenu de la situation cet été, mais nous avons dû, et hélas dû, l'augmenter. Elle est désormais de 12,5 millions d'euros et nous continuerons d'être présents s'il le faut, je vous le promets.
Այս համար արդեն առիթ ունեցել էի ձեր նախարարի իմ լավ գործընկեր եւ բարեկամ Արարատին առիթ ունեցել էի ասելու, որ մեծացնում ենք ծավալները օգնության, դեռ այն ժամանակվա իրավիճակի հետ կապված, ցավոք էլ ավելի ենք ստիպված եղել մեծացնել ծավալները եւ այս պահին 12.5 միլիոն եվրոյի չափով օգնություն է նախատեսված Հայաստանին ու ձեզ վստահեցնում եմ, որ օգնությունը կշարունակվի, եթե դրա կարիքը լինի։